համաճարակը ոչ միայն շարունակում է տարածվել աշխարհում, այլև առողջապահության համաշխարհային կազմակերպության համաձայն նոր թափ է հավաքում։ Աշխարհում ավելի քան 350,000 կորոնավիրուսի հաստատված դեպք կա։ Ավելի քան 16,000 մարդ մահացել է վարակից։ Ինչ գիտենք մենք կորոնավիրուսի մասին։ Դա մի վարակ է, որը արագորեն մարդուց անցնում է մարդուն օդակաթիլային եղանակով, ախտարում է մարդու շնչառական համակարգը, արտահայտվում է չոր և տևական հազով, շնչարգելությամբ, որը ուղեկցվում է ջերմությամբ և հասնում ընդհուպ ծայրահեղ ծանրության թոքաբորբի։ Համաշխարհային և հայաստանյան փորձը, սակայն, ցույց տվեց, որ կորոնավիրուսով հիվանդը կարող է չունենալ և ոչ մի ախտանշան, այսինքն մարդը կարող է վարակված լինել, բայց չհազալ, շնչառական խնդիրներ ու ջերմություն չունենալ։ Նման դեպքերում մեծ հավանականությամբ մարդը չել կռահի, որ վարակակիրը և կբուժվի առանց որևէ միջամտության, և հետևաբար հիվանդությունը որևէ վտանգ չի ներկայացնի նրա համար։ Խնդիրն այն է, սակայն, որ այս ընթացքում նա կարող է վարակել բազմաթիվ ընկերների, հարազատների, ընտանիքի անդամների։ Նրանցից շատերի համար նույնպես հիվանդությունը լուրջ վտանգ չի ներկայացնի։ Համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ վիրուսը հիմնականում անվտանգ է երեխաների, երիտասարդների համար, և նրա հիմնական զոհը դառնում են 70-ից բարձր տարիք ունեցող անձինք, ինչպես նաև քրոնիկ հիվանդություն ունեցողները։ Եվ հետևաբար հիմնական խնդիրը մեր վատառողջ հայրենակիցներին, մեր ծնողներին, տատիկներին և պապիկներին պաշտպանելն է, հնարավոր ամեն ինչ անելը, որ նրանք խուսափեն վարակից։ Իհարկե, վարակվելու փաստն ինքնին դատավճիռ չէ։ Աշխարհում ավելի քան 100,000 մարդ հաջողությամբ բուժվել է կորոնավիրուսից, այդ թվում 70-ից մարդիկ։ Արձանագրվել է նույնիսկ 95-ամյա պացիենտի բուժման դեպք, բայց յուրաքանչյուր կյանքը անգին է, և մենք պետք է ամեն ինչ անենք մահվան ելքով դեպքերից խուսափելու համար։ Հենց սրան են ուղված եղել մեր բոլոր գործողությունները հենց ամենասկզբից։ Մենք դպրոցներում և այլ ուսումնական հաստատություններում ուսումնական պրոցեսը դադարեցրել ենք ոչ միայն երեխաներին վարակից պաշտպանելու, այլև նրանց միջոցով վարակի տարածումը թույլ չտալու համար։ Այս նպատակը ունեն նաև հետագայում կիրառված ավելի խիստ սահմանափակումները։ Եվ մեր խնդիրը ոչ միայն վարակի հետագա տարածումը թույլ չտալն է, այլև մեր առավել խոցելի խմբերին պաշտպանելը և առողջապահական համակարգի անտանելի գերբեռնվածությունը կանխելը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա ժամը 18:30-ի դրությամբ մեր վիճակագրությունը հետևյալն է։ Մենք ունենք կորոնավիրուսի հաստատված 249 պացիենտ, որոնց մեծ մասը գտնվում է Երևանի Նորք ինֆեկցիոն հիվանդանոցում, մյուսները հանրապետության այլ բուժ հաստատություններում։ Նրանց մի մաս այս պահին նույնիսկ ջերմություն չունի, ինչը հույս է ներշնչում, որ շատերը կբուժվեն նույնիսկ առանց որևէ բժշկական միջամտության, և նրանց այս պահին հիվանդանոցում գտնվելու հիմնական իմաստն այն է, որ չվարակեն ուրիշ քաղաքացիների։ Մեր վարակակիր հայրենակիցների շրջանում 65-ից բարձր տարիքի 11 անձ կա, 70-ից բարձր տարիքի 5 անձ, 80-ից բարձր պացիենտ այս պահին բարեբախտաբար չունենք։ Ընդհանուր առմամբ թոքաբորբ տանող 30 հիվանդ ունենք, նրանցից 5-ը գտնվում են ինտենսիվ թերապիայի բաժանմունքում, և դժբախտաբար նրանցից մեկի, 77-ամյա մեր հայրենակցի վիճակը ծայրահեղ ծանր է, 4-ի վիճակը բժիշկները գնահատում են ծանր։ Այս պահի դրությամբ ունենք 868 մեկուսացված քաղաքացիներ, ավելի քան 2419 քաղաքացու համար սահմանվել է ինքնամեկուսացում տներում, և հույս ունեմ, նրանք բոլորը ճշգրտորեն կպահպանեն մեկուսացման պայմանները։
Ինչ վերաբերվում է վարակի տարածման աշխարհագրությանը, այս պահի դրությամբ կորոնավիրուսի դեպքեր ունենք մայրաքաղաք Երևանում, Արմավիրի, Արարատի, Արագածոտնի, Կոտայքի, Սյունիքի, Շիրակի եւ Լոռու մարզերում։ Այս դեպքերի մեծ մասի ծագումնաբանությունը մեզ հայտնի է։ Ինչպես ասել ենք նախկինում, կորոնավիրուսի տարածման 3 զարգացող ճյուղ ենք ունեցել։ Իրանից ժամանած մեր հայրենակիցները, Էջմիածնի մեր հայրենակիցները եւ Երևանի արտադրամասի մեր հայրենակիցները։ Ըստ էության մեր գործողությունների արդյունքում հաջողվեց կանգնեցնել Իրանի եւ Էջմիածնի ճյուղերի հետագա զարգացումը եւ պայքարում ենք Երևանի արտադրամասի ճյուղի հետագա զարգացումը կանխելու համար։ Մարտի 23-ի ախտորոշումների վերլուծությունը սակայն ցույց է տալիս, որ Երևանի արտադրամասի ճյուղը հնարավոր է մեզ համար անվերահսկելի զարգացում է ունեցել, քանի որ նոր դեպքեր ենք արձանագրել Երևանի եւ Չարենցավանի այլ արտադրամասերում, ինչը մեզ հանգեցրեց եզրակացության, որ պետք է մեկ շաբաթով շատ ավելի խիստ սահմանափակումներ կիրառենք։ Ըստ այդը, այսօրվանից առնվազն մեկ շաբաթով երկրում գործում են նոր սահմանափակումներ, ինչը նշանակում է, որ հազարավոր ձեռնարկությունների աշխատանքը դադարեցվելու է եւ թույլատրվելու է միայն կենսական անհրաժեշտ կազմակերպությունների գործունեությունը, եւ որ կարեւոր է մարդկանց միայն կենսական անհրաժեշտ տեղաշարժը։ Փողոց դուրս եկած մեր քաղաքացիները պետք է հստակ բացատրություն ունենան, թե ուր են գնում, եւ այդ բացատրությունը պետք է տեղավորվի կենսական անհրաժեշտ տեղաշարժի տրամաբանության մեջ։ Տեղաշարժի մեջ գտնվող մեր բոլոր քաղաքացիները պետք է ունենան անձը հաստատող փաստաթուղթ, եւ պարետատունը կսահմանի քաղաքացու կողմից տեղաշարժի ձևաթուղթ լրացնելու պարտադիր պայման։ Ինչ վերաբերվում է կենսական անհրաժեշտ համարվող գործունեությունների եւ տեղաշարժերի ցանկերին, պարետատունը դրանք հրապարակել է արդեն եւ հարկ չեմ համարում թվարկել բոլոր դեպքերը։ Նշեմ միայն, որ այսօրվանից առնվազն մեկ շաբաթով փակ են բոլոր ռեստորանները եւ սրճարանները։ Աշխատելու են խանութները, դեղատները, բանկերը, եւ ճիշտ է, քաղաքացիները հնարավորություն են ունենալու այցելել խանութ, դեղատուն եւ բանկեր, բայց եւ ուզում եմ բոլորիդ խնդրել, որ առավելագույնս օգտվեք օնլայն ծառայություններից, օնլայն գնումներ, օնլայն վճարումներ եւ օնլայն բանկիկ ծառայություններ։ Սիրելի հայրենակիցներ, հասկանում եմ, որ շատերդ նման ծառայություններից օգտվելու փորձ չունեք, բայց սա շատ լավ առիթ է սովորել ժամանակակից աշխարհին հատուկ տեխնոլոգիական այս լուծումները, մանավանդ որ այդ ծառայությունները ձեր կյանքը միանշանակ կդարձնեն ավելի հարմարավետ ոչ միայն համաճարակի պայմաններում, այլև դրանից հետո։ Ուզում եմ նաև ներողություն խնդրել բոլորիցդ այս սահմանափակումների եւ պատճառվող անհարմարությունների համար։ Հույս ունեմ, սակայն, որ բոլորիդ համար ակնհայտ է, որ սա արվում է հենց ձեր եւ հատկապես մեր ազգային գիտակցության հենասյուների, մեր ծնողների, տատիկների, պապիկների անվտանգությունն ապահովելու համար։ Նշեմ նաև, որ հենց այս նպատակով բոլոր այն թոշակառուները, ովքեր իրենց թոշակները կանխիկ են ստանում, այս ամիս կարիք չեն ունենա գնալ փոստային բաժանմունքներ եւ թոշակները կստանան արձերն իրենց բնակարաններում Հայփոստի շրջիկ խմբերի կողմից։ Նաեւ սահմանվել է, որ բոլոր խանութները, դեղատները, բանկերը առավոտյան ժամը 10-ից 12-ը կսպասարկեն միայն 65-ից բարձր տարիք ունեցող քաղաքացիներին։ Բոլոր մյուս քաղաքացիներին կոչ եմ անում այդ ժամերին խանութներից գնումներ չկատարել։ Իմ կոչն ու խնդրանքն է բոլորիդ մաքսիմալ լրջությամբ վերաբերվել այս իրավիճակին, սպառնալիքներին, սահմանափակումներին, տնից դուրս գալ միայն կենսական անհրաժեշտության դեպքում, ունենալով անձնագիր կամ նույնականացման քարտ, երկու հոգուց ավելի խմբերով չհավաքվել անգամ բակերում, զրուցարաններում կամ թաղերում, եւ ընդհանրապես խստագույնս հետևել պարետատան բոլոր հրահանգներին։
տանը մնալու ընթացքում պահպանել հակահամաճարակային հիգիենայի կանոնները և հետևել առողջապահության նախարարության հրահանգներին։ Սիրելի հայրենակիցներ, Արժույթի միջազգային հիմնադրամը արդեն իսկ արձանագրել է, որ 2020 թվականը անկումային է լինելու համաշխարհային տնտեսության համար։ Որոշ գնահատականների համաձայն անկումը ավելի խորն է լինելու, քան անգամ 2008-2009 թվականների տնտեսական ճգնաժամի ժամանակ։ Հայաստանի պարագայում կանխատեսումները այս պահի դրությամբ դրական են, բայց ակնհայտ է, որ մենք կորցնելու ենք աճի այն տեմպը, որը համատեղ աշխատանքի արդյունքում ձևավորեցինք 2019 թվականին։ Բայց ինչպես ասել եմ նախկինում, այս վիճակը մենք ընկալում ենք ոչ թե որպես ողբերգություն, այլ որպես նոր հնարավորություն համաշխարհային տնտեսության մեջ Հայաստանի տեղադիրքը փոխելու, տնտեսական հեղափոխության մեր օրակարգը ավելի արդյունավետ և կրկնապատիկ տեմպերով կյանքի կոչելու համար։ Աշխարհում համախառն ներքին արդյունքի 3 տրիլիոն դոլարանոց անկում է լինելու։ Այսինքն, համաշխարհային շուկայում այդքան տեղ է ազատվելու և մենք պետք է այսօրվանից մեզ տրամադրենք, որ այդ ազատված տեղի առնվազն 30 միլիարդանոց հատվածը, 30 միլիարդ դոլարանոց հատվածը հենց Հայաստանը պետք է զբաղեցնի և այս խնդիրը պետք է լուծի առաջիկա 5 տարվա ընթացքում։ Սա նշանակում է, որ մենք խնդիր ենք դրել, զբաղեցնել ազատվող շուկայի 1%-ը և ես հավատում եմ, որ կարող ենք դա անել։ Այսօր արդեն ամբողջ աշխարհն է հիացած հայ գործարարի տաղանդով, որոնց շնորհիվ կորոնավիրուսի ամենաճգնաժամային պահին Հայաստանը պարենային և լայն սպառնման ապրանքների որևէ դեֆիցիտ չունեցավ և չունի։ Այսպիսի արդյունքով չեն կարող պարծենալ աշխարհի շատ ու շատ զարգացրած երկրներ։ Եվ սա մեր գործարարների, աշխատող հայ մարդու տաղանդի շնորհիվ։ Ուզում եմ արձանագրել, որ կառավարությունը հստակ քայլեր է մշակել մեր բիզնեսի մրցունակ և հեռանկարային հատվածին աջակցելու համար, և այդպիսի առաջին փաթեթները կընդունվեն 5-7 օրը կայանալիք կառավարության նիստում։ Ընդհանուր առմամբ կառավարությունը շուրջ 150 միլիարդ դրամ է տրամադրելու, իրականում ոչ թե ճգնաժամային այս վիճակին դիմակայելու, այլ ետ ճգնաժամային աշխարհում մեր հաղթանակները նախապատրաստելու համար։ Կառավարության առաջիկա նիստում մենք կընդունենք նաև գյուղատնտեսության խթանման լայնածավալ ծրագիր։ Ինչպես և խոստացել էի, բոլոր տեսակի նոր տրամադրվող գյուղատնտեսական վարկերի տոկոսները կառավարության կողմից կզրոյացվեն, ինչպես նաև առանձնահատուկ պայմաններ կստեղծվեն ռեալ աշխատող և նոր ձևավորվող գյուղատնտեսական կոոպերատիվների համար։ Ի միջի այլոց, գյուղատնտեսական գործունեությունը այս օրերին չպետք է արգելակվի, և ես կոչ եմ անում մեր բոլոր գյուղացիներին ակտիվորեն զբաղվել գառնան գյուղատնտեսական աշխատանքներով, որովհետև նաև պարետատան որոշմամբ գործունեության այդ տեսակը համարվել է կենսական։ Ասեմ նաև, որ կառավարության առաջիկա նիստում հատուկ փաթեթ կընդունվի գործող բիզնեսների լիկվիդայնության հնարավոր խնդիրները չեզոքացնելու և անհրաժեշտ լիկվիդայնությամբ ապահովելու, այդ թվում աշխատատեղերը պահպանելու և աշխատավարձերը վճարելու համար։ Կառավարությունը շարունակում է աշխատել սոցիալական աջակցության փաթեթը, որի համար տրամադրելու ենք շուրջ 25 միլիարդ դրամ, առավել հասցեական և արդյունավետ ծախսելու ուղղությամբ։ Եվ այս բոլոր ուղություններով մեր աշխատանքները չեն դադարելու։ Մենք նորանոր գաղափարներ, փաթեթներ, ծրագրեր, հնարավորություններ ենք ներդնելու ճգնաժամային այս ի վիճակում աշխատանքը և աշխատող մարդկանց աջակցելու նպատակով։ Սա դուրս է և վեր է որևէ կասկածից, բայց բոլորիս ուշադրություն ուզում եմ հրավիրել մեկ ուրիշ փաստի և մեկ ուրիշ հանգամանքի վրա։ Տանը մնալու, մեկուսանալու և ինքնամեկուսանալու այդ ժամանակները չափազանց հարմար են կարդալու, մտածելու, մեր երազած ապագան պլանավորելու և այդ ապագան կյանքի կոչելու վճռականությամբ տոգորվելու համար։ Սա ինքնահայեցման, վատ սովորություններից ազատվելու ամենահարմար ժամանակն է,
որովհետև հենց նման պահերին ենք հասկանում, թե ինչքան խոցելի ենք մենք, թե նման օրհասական պահերին մեզ ինչպիսի մարտահրավերների առաջ են կանգնեցնում անառողջ ապրելակերպը, անառողջ սննդակարգը, նստակյաց կյանքը, ավելորդ քաշը, ծխելը, ալկոհոլի չարաշահումը։ Կոչ եմ անում այս ժամանակահատված օգտագործել ծխելը թողնելու, ավելորդ քաշից ազատվելու, թեթև սննդի կուլտուրա որդեգրելու համար։ Կոչ եմ անում մեկուսացման այս առիթ օգտագործել առավոտյան վասկի կամ հեծանվա վասկի կամ մարմնամարզության կուլտուրա որդեգրելու համար։ Իհարկե, այս ընթացքում պահպանելով առնվազն 10 մետր սոցիալական հեռավորություն և բացառելով թիմային մարզաձևերը, առնվազն առաջիկա 1 շաբաթվա ընթացքում։ Պարետատունը իր որոշմամբ սահմանել է այսպիսի հնարավորություն։ Կոչ եմ անում այս ժամանակահատվածը օգտագործել մեր հայրենիքի, մեր հայրենիակիցների նկատմամբ վերաբերմունքը դեպի լավը փոխելու համար։ Եվ իսկապես ամեն ինչում փորձենք մեր հայրենիքին վերաբերվել որպես օջախի, ժողովրդին որպես ընտանիքի, մեր հայրենակիցներին որպես ընտանիքի անդամների։ Կոչ եմ անում հնարավորինս կարդալ, լրացնել սեփական գիտելիքների պաշար ու մտածել ապագայի ու այդ ապագան մերը դարձնելու գործում մեզնից յուրաքանչյուրի անելիքի մասին։ Մեզնից յուրաքանչյուրը որպես անհատ և մենք որպես ժողովուրդ և պետություն պետք է ոչ թե ուրիշների խղճահարությունն ու կարեկցանքը փնտրենք, այլ հարգանքն ու ակնածանքը, հիացմունքն ու սցերը, սա պիտի լինի մեզնից յուրաքանչյուրի նպատակը թե անհատական, թե ազգային պետական մակարդակում։ Եվ սա մեր պարտքն է, ինչպես նախնիների, այնպես էլ ապագա սերունդների առաջ։ Ու նույնիսկ ամենաօրհասական պահին մենք չպետք է մոռանանք, որ սերում ենք Հայկ Նահապետից, և մեր անունն է Հայ։ Եվ ինչպես դասականն էր ասում, Բաբելոնն է եղել մեր Ախոյանը, տես, անհետ կորել անցել է, չար մշուշի պես։ Կորոնավիրուսը նույնպես կանցնի չար մշուշի պես և կմնա այն ապագան, որը այսօր մենք կառուցում ենք մեր մտքերում, մեր ազգային պետական հավաքական մտքում։ Այնպես որ գլուխներդ բարձր, դուխներդ տեղը, սա առավել ևս վերաբերվում է մեր բժիշկներին, առողջապահական համակարգի այն աշխատողներին, ովքեր անձնուրաց կռիվ են տալիս վարակի դեմ։ Շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր բուժաշխատողներին, Հայաստանի ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, արտակարգ իրավիճակների նախարարության, պետական գերատեսչությունների, մասնավոր հատվածի այն աշխատակիցներին, ինչպես նաև բոլոր կամավորներին, ովքեր աջակցում են մեր բժիշկներին և իրենց նպաստն են բերում համաճարակի դեմ պայքարին։ Եվ իհարկե հատուկ շնորհակալություն մեր զինվորներին, սպաներին և գեներալներին, ովքեր այս խառը ժամանակներում աչալուրջ հսկում են մեր հայրենիքի անվտանգությունը։ Եվ ի վերջո խոսքս ուզում եմ ավարտել լավ լուրով։ Այսօր արդեն առողջացումով հիվանդանոցներից դուրս են գրվել նախկինում կորոնավիրուսում վարակված 4 քաղաքացիներ, ինչպես նաև մեկուսացումից տուն է վերադառնում 37 քաղաքացի։ Մենք քայլ առ քայլ հաղթահարում ենք կորոնավիրուսը։ Առողջություն եմ մաղթում բոլոր վարակված մեր քաղաքացիներին, համբերություն եմ մաղթում բոլոր մեկուսացված և ինքնամ մեկուսացված մեր քաղաքացիներին, և համոզված եղեք, մենք կհաղթենք այս չարիքին։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում։ Դուխով